Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցող հարցը վերաբերում է անկանխիկ գործարքների դեպքում կենսաթոշակառուներին և նպաստառուներին 10%, բայց ոչ ավել քան 5000 դրամ հետվճար տրամադրելու ծրագրին, որի մեկնարկից սկսած մենք ամեն ամիս բոլոր բաղադրիչներով ունեցել ենք աճ և շահառուների թվի մասով և հետվճարի ծավալի և ընդհանուր անկանխիկ գործարքների ծավալի մասով։ Իսկ սկզբանե ծրագիրը մենք իրականացնում ենք գործընկեր բանկերի կողմի, բանկերի հետ համագործակցությամբ 5% բանկեր, 5% կառավարություններ հետվճարի տրամադրում, հունվար ամսին մենք կատարեցինք փոփոխություն և ամբողջությամբ հունվարից սկսած կառավարության միջոցներով է վճարում 10% հետվճարը։ Հուլիս անցված դրությամբ մենք արդեն ունենք ծրագրից օգտվող շուրջ 240 000 շահառու, ծրագրի մեկնարկից սկսած տրամադրվել է շուրջ, օգոստոսն էլ ներառյալ վստահաբար կլինի շուրջ 9 միլիարդ հետվճար, որ մենք տրամադրել ենք, իսկ ընդհանուր անկանխիկ գործարքների ծավալը մեր կենսաթոշակառուների նպաստառուների կողմից ծրագրի մեկնարկից սկսած մինչև հուլիս ամսվա տվյալներ 119 միլիարդ է։ Եվ մենք կարողացանք նաև որոշակի վարկագից փոխել, եթե ծրագրի մեկնարկի առաջիկա ամիսներին կենսաթոշակային քարտերով թոշակ ստացողների թիվը 300 000-ի շրջանակներում էր, ապա այժմ մենք ունենք 540 000 քարտերով ստացող ուրեմն կենսաթոշակառուներ, որոնց ըստ էության 44%-ը արդեն օգտվում է այս ծրագրից։ Նախագծող շահառուներին, այս զեկուցող նախագծող հնարավորություն է տրվում ապրանքների կամ ծառայությունների ձեռքբերման դիմաց անկախիկ վճարումներից ստանալ ավելի մեծ չափով հետվճար։ Այդ նպատակով առաջարկում ենք հետվճարի հաշվարկման համար անկախիկ վճարումների գումարի նկատմամբ կիրառվող 10%-ն ավելացնել 12%-ով, 12% դարձնել, իսկ հետվճարի առավելագույն չափը 5000 դրամից դարձնել 6000 դրամ։ Բայց միևնույն ժամանակ առաջարկում ենք կոմունալ ծառայությունների դիմաց վճարումների հետվճար չհաշվարկել, քանի որ ի սկզբանե ծրագրի նպատակներից մեկը և ուրեմն հիմքում դրված էր այն համգամանքը, որ միջոցառման նպատակներից պետք է լինի տնտեսության սթվերային շրջանառության կրճատումը, նպաստել այդ քաղաքականության, և ըստ էության մենք երբ որ այս ծրագիրը մեկնարկում ենք, մեր մյուս պետական գերատեսչությունների հետ համագործակցությամբ ենք սկսել մեկնարկը, կենտրոնական բանկի և ՊԵԿ-ի, նպաստելու համար անկանխիկ գործարքները, իսկ կոմունալ վճարումներն ըստ էության ամբողջությամբ համարվում են ստվերից դուրս, հետևաբար քանի որ արդեն իսկ ունենք վարկագծային փոփոխություն և մեր կենսաթոշակառուները և նպաստառուները ակտիվորեն սկսել են օգտագործել անկանխիկ ուրեմն վճարումներ իրականացնելով իրենց քարտերը, մենք առաջարկում ենք այս փոփոխությունը իրականացնել։ Շնորհակալություն։ Բայց ինձ օրինակ, ես նախ ասեմ, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, պարոն Գալստյանը կուղի ինձ, ես կարծես թե անցած ամիս Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ անկանխիկ առևտրի ծավալը գերազանցել է կանխիկը, ինչ որ շատ լավ, իմ կարծիքով շատ լավ և կարևոր իրադարձություն է, բայց պարոն Մկրտչյան, ես իրոք չեմ կարողանում հասկանամ, ինչի թոշակառուները չեն ծախսում անկանխիկ, եթե այնուամենայնիվ դեռևս ես, եթե ճիշտ հասկացա, կարող ենք ասել գեսն է ծավալի ծախսում անկանխիկ, իմաստը որն է, որ մյուս կեսը ենթադրենք օգտագործում անկանխիկ, կարող է բավարար լուսաբանման խնդիր ունենք էլը։ Պարոն Գրիգորյան, սա ամենաակտիվ և ամենա այդպես ծավալուն լուսաբանված մեր ծրագրերից մեկն է, մենք ակնկալում ենք, որ ես 240 000 թիվը կաճի մինչև դեկտեմբեր, ինչի էր թիվը համեմատաբար քիչ, որովհետև ավելի քիչ թվով բանկեր էին մասնակցում մեր փոփոխությունը, որ մենք հունվարից իրականացրեցինք, ըստ էության այս 240 000-ի առյուծի բաժինը հենց հունվարից հետո համակարգին միացած մեր քաղաքացիների թիվն է, այն ժամանակ ավելի քիչ գործընկեր բանկեր ունենք, իսկ հիմա գործնականում գրեթե բոլոր բանկերը արդեն մեր գործընկերներն են այս ծրագրով և ամբողջությամբ 10%-ը կառավարությունն է վճարում։ Ես կարծում եմ, այնուամենայնիվ այլ տեղա պրոբլեմա, ես կարծում եմ, որ պոստ տերմինալների սփռումը առևտրի մեջ Հայաստանում բավարար չի։
մենք երբ որ ծրագիրը, եթե կարելի է, մեկնարկում ենք, մենք մեր գործընկերների հետ համատեղ ենք արել, եւ չկա համայնք, որտեղ առնվազն մեկ post terminal չլինի։ Այլ հարց է, որ հնարավոր են լինել դեպքեր, երբ որ մեր քաղաքացիները մոտենան եւ ցանկանան անկանխիկ առևտուր անել, ինչ-ինչ պատճառներով դա հնարավոր չլինի, բայց դա էլ արագ ուրեմն արձագանքվում է այդ դեպքերին։ Հետևաբար կարծում եմ պետք է մենք չենք դադարում իրազեկում իրականացնելը, բայց այնուամենայնիվ, եթե հնարավորինս շատ post terminal-ներ մատկապես համայնքային խանութներում լինեն, եթե ես չեմ սխալվում, առնվազն մեկ պետք է լինի, որը կա։ Ինչքան մեծացվի ծածկույթ, այնքան ավելի շատ կմասնակցեն։ Դե մեկ շատ քիչ է, պարոն, լուրջ չի ուղղակի, պարոն Պապոյան ամեց։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, բոլոր տեղերում կա եւ այդ ՀԴՄ կտրոն տպող սարքերի հնարավոր է վճարում կատարել, դա խնդիր ուրիշ տեղ է։ Եթե վերլուծում, եթե անենք, վստահաբար կտեսնենք, որ Հանրապետության բնակչության 1/3-ը գյուղերում է ապրում, եւ բայց այդ հարաբերակցությունը, ասենք, Երևանում վճարումների օրինակ կամ քաղաքներում կամ գյուղերում էական տարբեր է լինելու, եւ հիմնական մասը այդ 56%-ի, որը չեն օգտվում, կարող է պարզվի ամենամեծ մասը հենց գյուղաբնակ վայրերում են, ինչու է այդպես, որովհետեւ հատկապես այնտեղ ծվերնտեսությունը իմ տպավորությամբ զարգացած է, եւ օբյեկտիվորեն նաեւ իհարկե օբյեկտիվորեն դեղ ծավալները փոքր են եւ վարչարարությունն ար որ չի այդ ծավալով մետությամբ թերևս անել, եւ դրանից օգտվում են, եւ բազմաթիվ ես խորհրդարանի դեպքերից բազմաթիվ բողոքներ ստացել եմ, երբ որ մարդիկ ասում են, որ մենք գնում ենք վճարելու եւ տարբեր պատճառաբանություններով չեն ընդունում քարտով վճարում, չգիտեմ, ինտերնետ չկա, էլեկտրականություն չկա, սարքը չի աշխատում, ձևը չգիտեմ, դրանք բոլորը իհարկե խախտումներ են եւ պետք է դուգանվեն, բայց դա ուզում եմ նշել, որ հատկապես գյուղական վայրերում շատ տարածված բան է եւ հաստատ սենսացիա չեմ ասում, որ դա դրա մասին բարձրացան։ Պարոն Բադասյան ամից։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ուղղակի վերահաստատեմ պարոն Պապայանի ասածը, այսինքն 100% սփռվածությունը ապահովված է ամեն ՀԴՄ սարքի վրա անկանխիկ վճարման հնարավորությունը կա։ Մեր հետազոտությունները նաև վարչարության արդյունքները ցույց են տալիս, նախ ուղղակի վիճակագրությունը ՀԴՄ-ներով, հիմա կոնկրետ թիվը չեմ հրապարակի, որովհետև ձեռքի տակ չունեմ, բայց էական աճ ունենք անկանխիկի, այսինքն մեր ՀԴՄ-ով առևտրի ֆիսկալի ձևավորման մեջ անկանխիկի մասնաբաժինը էականորեն ավելացել է, բավական տպավորիչ թիվ է, անպայման կհրապարակենք այդ թիվը, նաև կներկայացնենք, որպեսզի պարզ լինի, թե կառավարության քաղաքականության արդյունքում անկանխիկ վճարումների ծավալը նաև այս ծրագրերի միջոցով ինչքանով է ավելացել։ Նաև որոշակի բացի պարոն Պապոյանի նշած ծվերային տնտեսության հանգամանքներ, օրինակ մրգի կրպակները գրեթե միշտ քաղաքացիներս խնդրում են կանխիկ վճարում, անկանխիկի դեպքում խնդիր են տեսնում, բայց ոչ բոլոր դեպքերում, որ դա ծվերային տնտեսության հետ կապված, պատճառաբանում են, թե որքան օբյեկտիվ սուբյեկտիվ չեմ կարող նշել, ինձ թվում է դա առանձին պետք է հետազոտել, որ անկանխիկի դեպքում տոկոսադրույքներ կա, բայց այդ դեպքում էլ պետք է նաև հաշվի առնել, որ վիզայի եւ մաստերի սպասարկումը ուղղակի դրանից ավելի էժան չի լինում, այսինքն նաև կա միջազգային պրակտիկա, որ այլ տեսակի քարտեր են տրամադրում, որի դեպքում սպասարկումը ավելի էժան է եւ ավելի նպաստում է անկանխիկի շրջանառությանը, այսինքն բացի ստվերային տնտեսության երևույթները, որոնք միանշանակ կան, կան նաև այլ պատճառներ, մեր տեղեկատվությունը կամփոփենք, կներկայացնենք։ Շատ լավ, պարոն Բադասյան, այո, խնդրում եմ շարունակել հարցին հետևել ընթացքին, պարոն Մկրտչյան, բանկերի հետ էլ կարծում եմ անհրաժեշտ է համագործակցել սերտ, որովհետև խնդիր կա նաև արտոնությունների գլոբալ համակարգի հետ, որովհետև բանկերի արտոնությունը թոշակային քարտերի հետ կապված եւ ձեր խթանման մեխանիզմները ասինխրոն են այսօր, որովհետեւ ես, եթե ճիշտ եմ հասկանում, բանկերն էլ իրենց հերթին խթանում են կամ մաքսիմալ արտոնյալ են սարքում այդ քարտերը, այդ թվում կանխիկ ստանալու գործառույթի մասով, եւ ստեղ կա խզում։ Բայց պարոն Բադասյան, վերադառնալով այդ ստերեոտիպին, որ կա տոկոս
կատոկոս, այսինքն post-terminal է հանգեսնում ծախսերի, բայց դա ես կարծում եմ հեքիաթների ժանրից է, ստվերի սպասարկման մասով, որովհետև երբ որ առևտրի կազմակերպիչը օգտագործում է post-terminal, իր մոտ էականորեն կրճատվում են կանխիկի սպասարկման ծախսերը, որը ոչ մի կերպ մեր տնտեսավարողները չեն ցանկանում կամ չեն կարողանում, իմ կարծիքով չեն ցանկանում հասկանալ, որովհետև խանութում դրամարկը ունենալը մեծ ծախս է, եթե դա չի օգտագործվում ստվերային առևտրի սպասարկման համար։ Մեծ ծախս է, որովհետև այնուամենայնիվ հետո այդ ծախսը պետք է արվի, որպեսզի այդ կանխիկ միջոցները տեղափոխվի բանկային հաշիվ, եթե ընկերությունը կամ առևտրի սրահը ստվերում չի աշխատում, որովհետև եթե թափանցիկ է խանութը տվյալ պարագայում, ենթադրենք ինքը այդ կանխիկը իվերջո պետք է ծախսանի տեղափոխի բանկային հաշիվ, որպեսզի կարողանա բնականոն շարունակել։ Ուզում ասեմ, այստեղ բերեք այդ ստանդարտ արգումենտները վերլուծենք եւս մեկ անգամ, որպեսզի կարգավորումները նենց անենք, որ իվերջո անցնենք քաղաքակիրթ համակարգի առևտրի։ Ներողություն, պարոն Գևորգյան, բաներիք ասում։ Շնորհակալ եմ, պարոն փոխվարչապետ։ Պարոն փոխվարչապետ, պարոն Բադոսյանի ասած նշած խնդիրը իրական կա, մենք գների տեղեկացումը սպառողների համար պետք է լինի վերջնարդյունքում մի հատ և չպետք է անկանխիկի պարագայում թանգանա, և դա նաև օրենքով է կարգավորված, ասեմ, որ նույնիսկ բավականին խոշոր տնտեսվարող սուբյեկտներ անկախիկի դեպքում ծառայության վճարը բարձրացնում են, ինչ հետ կապված ունենք մի շարք վարույթներ, դա էլեկտրոնային պլատֆորմի հետ կապված խնդիր կա, պարկինգի վճարի հետ կապված նույնիսկ, ընդ որում ինքը կրում է այս պահին բավականին տարածված բնույթ։ Ինչ վերաբերում է քննարկվող հարցի, ինչի գյուղական բնակավայրերում ավելի շատ է կանխիկի օգտագործումը, մեր վերլուծություն ցույց են տալի, որ առաջնային արտադրանքը ձու, կաթ, կաթից պատրաստված պանիր, դրանք գյուղական բնակավայրերում հարևանը վաճառում է հարևանին, և դա, եթե նայեք վիճակագրություն, բավականին էական ծավալ է կազմում, այսինքն արդյունաբերական տարբերակով արտադրվող մթերքը և գյուղական բնակավայրերում առաջնային արտադրանքի մասին իհարկե խոսքը գնում, ինչ որ Հայաստանում կա, իրանք ծավալային առումով, եթե որոշ դեպքերում ավել են, իսկ այն դեպքերում, որտեղ պոտենցիալը կա Հայաստան, միրգ, կաթ, ձու, դրանք հաց, դրանք բավական էական ծավալ են կազմում, և այս դեպքում ուղղակի թոշակառուին միակ տարբերակը վճարման մնումա կանխիկով հարևանից գնում անել, իհարկե ես չգիտեմ դա ստվերային տնտեսությունը, թե դա ուղղակի առաջնային արտադրանքի վաճառում, որում դա հարկունակ ճյուղել չի, այդ երևույթը սենց տենց կա։ Շնորհակալ։ Համեցեք, պարոն Բադոսյան։ Նախ միջև ձեր վերջին ասածին անդրադառնալու, պարոն Գրիգորյան, որպեսզի մեր քննարկումից տպավորություն չստեղծվի հանրության կամ քաղաքացիների մոտ, որ ամեն ինչ վատ է, իրականում ամեն ինչ շատ դրական ուղղությամբ է զարգանում, իրոք շատ տպավորիչ թվեր ունենք, թե ինչքան անկանխիկ գործարքների քանակը ավելացել, այսինքն բոլորը սկսել են գիտակցել, որ անկանխիկ գնումները ավելի հարմար են, ավելի շահավետ են, և լայնորեն կիրառում են այն գործիքները, որոնք որ տրամադրվել են, և միանշանակ ձեր այդ համաձայն եմ, բնականաբար այդտեղ կարծում եմ երկար նույնիսկ վիճել չարժի, որ կանխիկը ավելի թանկ է վերջնարդյունքում, քան անկանխիկը, բայց կրկին այդ հետազոտությունը շատ կարևոր է, որովհետև կարող ենք խորհուրդներով ուղղորդել, օրինակ ինչ տեսակի քարտով վճարումները կատարեն ամենօրյա գնումները կատարելու համար, ինչ տեսակի քարտեր օգտագործեն այլ նպատակներով, խնայողության, ճամփորդություններ եւ այլն, եւ այդ դեպքում կարծում եմ նույնիսկ կարճաժամկետ թե տնտեսվարողը թե քաղաքացին կհասկանա, որ անկանխիկ վճարումները շատ ավելի ձեռնտու են բոլորի համար։ Համաձայն եմ, պարոն Բադոսյան, ձեզ հետ, կիսում եմ, իրոք շատ դրական արդյունքներ կա, դրա մասին առանցին կխոսենք, բայց ձեզ մի բան ասեմ, մենք այսօր ավելի շատ մեր հարգարժան թոշակառուներին պատրաստում ենք ռեալ սպասվող իրավիճակին, որովհետև միևնույն է էլեկտրոնային առևտուրը դոմինանտ է լինելու, և առևտրային առևտրի, էլեկտրոնային առևտրի պարագայում կանխիկը ուղղակի
ան օկտագորցելի է դառնալու։ Ան օկտագորցելի եւ ընդ որում ես կարծում եմ ակնհայտ է, որ զարգացած երկրներում դա արդեն ուղղակի չի էլ քննարկվում կամ երբեք հարց չի առաջանում, որպեսզի խթանել անկանխիկը եւ կրճատել կանխիկը, որովհետեւ կանխիկը ուղղակի իր ֆունկցիոնալը կորցրել է առևտրի էլեկտրոնային առևտրի պարագայում, իսկ ոնց որ թե էլեկտրոնային առևտրի ծավալները արդեն զարգացած երկրներում ակնհայտորեն գերազանցում են տրադիցիոն առևտրի ծավալների, եւ այդ իմաստով ես կարծում եմ, որ մենք շատ ճիշտ բան ենք անում, ճիշտ ուղությամբ ենք գնում, եւ շատ լավ է, որ արձանագրումներ կա, որ արդյունքները տպավորիչ են։ Ես պարոն Խաչատրյանը բաներ ասում։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես վերադառնալով պարոն Մկրտչյանի կողմից զեկուցված հարցի բովանդակության ուզում եմ հատկապես շեշտել այն հանգամանքը, որ մենք այս փոփոխությամբ մեր կենսաթոշակառուների ամսական թոշակի չափը հերթական անգամ անկախիկ գործառնությունները խրախուսելու եղանակով ավելացնում ենք 20%-ով այն անկանխիկ վճարաչափը, որ վերադարձման ենթակա էր 5000 դրամերի կազմում, ավելանում է եւ դառնում է ամսական 6000 դրամ, որը բացարձակ առումով 1000 դրամով ավելացում է նշանակում, հոկտեմբերի 1-ից արդեն ուժի մեջ կլինի, եւ սա նաեւ շարունակական քաղաքականության մի մաս է։ Մենք նախկինում բազմից քննարկած եղել ենք, որ առաջիկայում կենսաթոշակառուների իրական եկամուտները ավելացնելու մեր հիմնական մոտեցումներից մեկը պետք է լինի անկախիկ եղանակով ծախսումները խրախուսելը եւ դրանց դիմաց վերադարձվող, այսինքն քեշբեքի համակարգով վերադարձվող գումարի շարունակական ավելացումը, որ եւ սա առաջին ըստ էության մեր ավելացումը, եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Մկրտչյան, համակարգը գործարկելուց ի վեր մենք ունեինք 10% եւ 5000 դրամ, եւ հիմա սահմանում ենք 12% եւ 6000 դրամ։ Եվ սա կարևոր է նշել, որովհետև մենք առաջիկայում այսպիսի որոշումների վերադառնալու առիթ կունենանք, եւ ես ուզում եմ ես հանգամանքը եւս մեկ անգամ առաջ բերել, որովհետև մենք ճիշտ է շատ կարևոր հարցի մասն ենք խոսում, թե ինչպես անկանխիկ վճարումները նպաստում են տնտեսության թափանցիկության ավելացմանը, բայց այս որոշումը հատկապես նաեւ կենսաթոշակառուների իրական եկամուտները ավելացնելուն ուղված քայլ է։ Համաձայն եմ, պարոն Խաչատրյան, միանշանակ մենք նույնիսկ մի քիչ բովանդակությունից շեղվեցինք, ի վերջո այո, սա ըստ էության եկամուտների ավելացման երաշխավորված ու շատ պրակտիկ գործիք է։ Պարոն Մկրտչյան, խնդրեմ ինչ։ Պարոն Փողաչապետ, իրականում երբ որ մենք բացառում ենք նաև կոմունալից հետ վճար տրամադրը, դա նշանակում է, որ մենք սրանով նաև խթանում ենք, որ ինքը ավելի շատ անկանխիկ անի, որ հնարավորինս շատ հետ վճար ստանա, անկանխիկ առևտուր անի, որովհետև յուրաքանչյուր ընտանիք կոմունալի համար նախատեսված ծախսը ամեն ամիս պարտադիր կատարվող ծախսերից մեկն է, որը ստվերում չի իրականացնում, այս դեպքում ավելի շատ պետք է անկանխիկով գործարկանեն, որպեսզի ավելի շատ հետ վճար ստանան։ Ես նաև ասեմ, որ մեր այս ծրագրով նաև շատ միջազգային գործընկերներ ունեն, որ հետաքրքրված են, օրինակ նույն Չեխիան, նույն Լիտվիան, մենք գործընկերային հարաբերությունների հանդիպումների ժամանակ բավականին մեծ հետաքրքրություն կա ուսումնասիրելու այս հարցը, որովհետև նույն իրենց երկրներում էլ եվրոպական թեև երկրներում շատ տարածված է անկանխիկ շրջանառություն, այնուամենայնիվ կենսաթոշակառուների շրջանում անկանխիկ գործարարների խթանելու որոշակի մարտահրավերներ ունեն, եւ մենք ունեցել ենք պաշտոնական հանդիպումներ, որի ընթացքում ուղիղ տեղեկատվություն եւ ներփորձառության մասին հետաքրքրություն, նշանակում է, որ որոշակի մենք արդյունք ունենք եւ վարքագծային փոփոխությունը էական է։ Մեխանիզմը ինչ խոսք կարծում եմ շատ լավն է, բայց ես կարծում եմ մեր գործընկերները զարգացած երկրների մի քիչ այլ խնդիր ունեն այս մեխանիզմը կիրառելու, իրանք ուղղակի թիրախների խթանման, որին մենք էլ ենք գալու, որովհետև սա նաև հնարավորություն է ապագայում թիրախային, ավելի թիրախային սարքել խթանման մեխանիզմը, այսինքն ինչ գնումներն ա, որ գնումներն են, որ ավելի լավ են ազդում մեր թոշակառուների առողջության վրա եւ ավելի անվտանգ են իրանց համար, եւ որ գնումներն են, որոնք դրական ազդեցություն, օրինակ ծխախոտի գնումը։ Ես վստահ եմ, որ եվրոպական մեր գործընկերները նաև այդ տեսանկյունից են հարցին նայում,
չի բացառվում, որ խնայողություն, թե ծախս այդ տրամաբանության մեջ էլ ծախսը խթանվի անկանխիկի անկանխիկի միջոցով, որտեղ որ ձեր քննարկման ժամանակ ուզում էի վստահ լինեի, որ մենք ճիշտ ենք հասկանում, որ այդ գումարները ոչ թե ծախսվում են կանխիկ և անկանխիկ, այլ հնարավոր է ուղղակի խնայողություններ են, չեն ծախսվում, իսկ մեր մոտ տպավորությունն է, որ ծախսվում են կանխիկ։ Այս մասը դուք երևի նայել եք, և մենք այս քննարկման մեջ համադրում ենք կանխիկ և անկանխիկ ծախսերը, ոչ թե անկանխիկ ծախսեր և խնայողություններ։ Ամեն դեպքում, պարոն Մկրտչյան, իստվում է մենք պետք է անընդհատ վերլուծենք իրավիճակը, հասկանանք և լավարկելով, և պարոն Խաչատրյանի ասած, արդյունքին հասնենք, այսինքն պարբերաբար ավելացնենք վաստակը մեր թոշակառուների, բայց նաև թիրախները չժգրտենք, որպեսզի դուալ էֆեկտներ ստանանք։ Խնդրեմ, պարոն Պարոն Գրիգորյան, ուղղակի շատ կարճ, իհարկե այն ինչ որ արձանագրում ենք շատ լավ է, և այն գործողությունը, որը իրականացնում ենք, ուղղված է անկախիկ շրջանառության բարձրացմանը, բայց կարծում եմ, որ եթե մենք խթանում ենք անկանխիկը, եթե մենք չափախթանենք կանխիկը, ապա այս պրոցեսը կլինի ավելի դանդաղ, քան մենք ուզում ենք։ Ի նկատի ունեմ, որ եթե բանկերի կողմից տրամադրվող կանխիկ գումարը փող չարժի, տրամադրվում է անվճար, դա մի քիչ դանդաղացնում է այդ խթանի պրոցեսը, և եթե այդտեղ կանխիկ գումարը արժեք ունենար նաև սպառողի կողմից, որտեղ ինչպես նշեցիք, տնտեսվարողների կողմից ինքը արժեք ծախսը առաջացնում, այստեղ ավելի ոնց որ այս պահանջարկը անկանխիկի նկատմամբ ավելի ուժեղ կլիներ, սպառողների ճնշումը տնտեսվարողների նկատմամբ ավելի արագ կլիներ։ Ես համաձայն եմ ձեզ, հենց այդ պրոբլեմն էլ մենք ունենք, և ամենաշատը դա ամենապրոբլեմատիկ հատվածը այսօր դա, որ ընդեղ էլ արտոնյալ, և նաև ստեղ է խթան, և այդտեղ խզում կա, և ես համաձայն եմ ձեզ հետ, որ կանխիկի տրամադրումը ֆիզիկապես ամենաթանկ ինքնարժեք ունեցող գործառնությունն է, և մենք պետք է հասկանանք, արդյոք դա պետք է լինի արտոնյալ, որովհետև պոստերմինալ տեղադրելը և բանկոմատ տեղադրելը X վայրում, բոլորս պատկերացնում ենք, թե ինչ ահռելի տարբերություն կա ծախսերի մեջ, մասնավորապես ինչքան ավելի մեծ ինքնարժեք ունի բանկոմատի տեղադրելը։ Միևնույն ժամանակ այսօրվա իրականության մեջ ես կարծում եմ ամենաակնհայտ տենդենսը դա կայքերում պոստերմինալ դնելն է, որը ֆիզիկապես կարծում եմ ամենա ինքնարժեքով ցածր, ամենացածր ինքնարժեք ունեցող գործառնությունն է։ Լավ, առաջարկում եմ քվեարկել հարգելի գործընկերներ, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց։